Ինչքան ժամանակով են ձեր հոսանքը տարել։ Մի երկու օր։ Ո՞նց եք հաղթահարել, ո՞նց եք արել։ Ճաներս ինչ։ Հոսանքազրկված եղել եք։ Հա, ոնց չենք եղել։ Ինչքան ժամանակով։ 3-4 օր։ Միշտ էլ հոսանք ենք ունեցել, միշտ, հա։ Չի անջատվել ձեր թաղում։ Չէ, չի անջատվել։ Նիկոլը մեզ համար հատուկ գիծ ա քաշել։ Էս հումոր եք անում։ Բա պարզ չի, բա դուք որտեղից եք եկել։ Ամբողջ տարածքում չկար։ 90-ական թվերը հիշեցինք։ Մութ ու ցուրտ տարիները։ Հա։ Հոսանքազրկումներ վերջին շրջանում ունեցել եք։ Դե հիմա ամեն ինչ էլ պատահում է, ինչ անենք։ Կարելի է ես վերցնեմ ձեռս։ Հոսանքը դե զրկվել ենք հոսանքից, բայց հետո միացրել են, ամեն ինչ նորմալնի է ելել։ Ամեն ինչ էլ պատահում է, ոնց հնարավոր է, որ չհամակերպվենք։ Մերյանը շուտ տվին։ Հա։ Ո՞նց եք հաղթահարել խնդիրը։ Փեջին, То չէ, տանը ինչ մոմիլուս, ինչ բան, 21-րդ դարն է։ Տվին ախպեր, մի երեք օր, իրանցն էին կտրել շատը, իմս շուտ տվին։ 3 օր չեղավ։ 3 օր։ Հա։ Իսկ կհիշեք նախկինում էր շատ հոսանքազրկումները, թե հիմա։ Միշտ էլ զրկում են էլի։ Մեռանք ապարատ փչացնելով։ Տեխնիկան փչացել է ձեր։ Հա, Ինչ տեխնիկա է փչացել։ Կոնդիցիոներ։ Բա։ Իսկ փոխհատուցում պահանջել եք։ Դե չէ, հա, ինչ ումից պահանջենք։ Հեցից։ Դե ով անգնելու, դա երկար պրոցեսներ է, ինչ որ տարիներ է քաշում, ասում են մարդիկ հարցրել ենք։